Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հիմնական զեկուցողը և պարոն Աղազարյանը արդեն ներկայացրեցին նախագիծը և հանձնաժողովի ժողովի եզրակացությունը։ Այստեղ հիմնականում մենք կենտրոնացել ենք ծխախոտի վրա, բայց ակցիզային հարկերի փոփոխություն նախատեսվում է նաև ալկոհոլային խմիչքների մասով, որոշ վարելիքի տեսակների մասով, բայց հիմա մոտեցել եմ ամբյոնին, որպեսի ծխախոտի ակցիզի մասին խոսեմ և անդրադառնամ հարցերին, որոնց պարոն Թորոսյանը անդրադարձավ։ Մենք հանձնաժողովի նույնիսկ ճիշտ է պարոն Թորոսյան, մանրամասն քննարկել ենք, բայց ուզում եմ մենք մի քիչ բովանդակային նայենք այդ ամեն ինչին ու չներկայացնենք, որ 15% տեմպի փոխարեն 10% տեմպով ակցիզային հարկը ավելացնել նշանակում է, որ մենք չենք մտածում մեր քաղաքացիների առողջության մասին, որովհետև եկեք անկեղծ լինենք, եթե ծխախոտի գինը պիտի ավելանար 32%, ասենք 30 կամ 32 դրամով, և հաջորդ տարի պետք է դառնար 45 դրամ, դա որևէ ազդեցություն, կամ 50 դրամ, կամ 100 դրամ անգամ, դա ծխելու դեմ պայքարի վրա խիստ կասկածվում է, որ որևէ ազդեցություն է թողել։ Ընդ որում մենակ ես չեմ այդ կարծիքի, եթե մենք ուզում ենք ծխելու դեմ պայքարել, ասենք մեր մոտ կարծիք են հայտնել մեր հանձնաժողովի անդամներն էլ, որ եթե օրինակ 1000 դրամանոց ծխախոտը դառնար միանգամից 5000 դրամ, այդ ժամանակ կարող ենք ասել, որ մարդը կարող է մտածել արդեն ծխի թե չծխի, բայց այդ ժամանակի ռիսկեր կա, որ կարող է անցնի ավելի ցածրորակ սիգարետների կամ մաքսանենք ճանապարհով բերված սիգարետների, իսկ եթե մենք այսպես կամած-կամած գինը բարձրացնում ենք ու 15%-ով մի հատ էլ տենց մեր առաջգերի նպատակ ենք դնում, որ ամեն գնով դրան հասնենք, դա բերելու է միայն նրան, որ մարդիկ ծխելու վրա ավելի շատ գումար են ծախսելու, քան սննդամթերքի վրա։ Այսինքն, կարող ենք հարցում անցկացնել, դուք իհարկե կարող եք բերել միջազգային փորձը մեջ բերել կամ հղում անել տարբեր հետազոտություններին, բայց ես ձեզ կխնդրեմ, երբ որ մենք քննարկումները կլինեն, մենք ոնց որ հանձնաժողովի նիստում պայմանավորել ենք, որ դուք լիագումար նիստում նաև վիճակագրություն ներկայացնեք, թե մեր արդեն իսկ ընդունած օրենքները 19 թվականի վերջին 20-ի սկզբին որքանով են նվազեցրել ծխողների քանակը կամ ծխախոտ օգտագործողների քանակը կամ օգտագործված ծխախոտի քանակը Հայաստանում։ Մենք մի քանի քայլեր ենք չէ՞ արել, ակցիզային հարկեր ենք բարձրացրել այս ընթացքում, ցուցադրության արգելք ենք դրել եւ այլն, մի քանի բաներ արել ենք, հիմա հետաքրքիր կլիներ, կարծում եմ արդեն կարելի է որոշ ամփոփիչ տվյալներ ստանալ, որքանով են այդ քայլերը նպաստել ծխախոտի դեմ պայքարին։ Ես դեմ չեմ, որ կրճատվի, բայց պիտի հասկանանք, այնպիսի քայլեր անենք, որոնք արդարացիորեն մեր հասարակության կողմից չընկալվեն, քայլեր, որոնց նպատակը միայն լրացուցիչ փող հավաքելն է բնակչությունից, դրա համար պիտի իմ կարծիքով կշտադատված մոտեցումից ցուցաբերել։ Ինչ վերաբերում է էլեկտրոնային սիգարետներին, այստեղ հարցը արդեն տնտեսական ոլորտի չի, հարցը ավելի շատ առողջապահական ոլորտի է, ու պիտի նախ հասկանալ, դրանք նույն վնասակարությունը ունեն, թե չունեն։ Եթե նույն վնասակարությունը ունեն, ապա դուք լիովին ճիշտ եք, պիտի այդ հարկի առումով, մնացած վերահսկողության մեխանիզմների առումով դրանք իրար հավասարեցվեն։ Բայց մենք տեսնում ենք օրինակ միջազգային փորձից դեպքեր, օրինակ Մեծ Բրիտանիայում, ես մոռացել եի, դուք հիշեցրեցիք, որ կառավարությունը մարդկանց ծխելու, ցերաժարվելու համար առաջարկում է օգտագործել էլեկտրոնային սիգարետներ, որովհետև կարծում եմ, որ դրանց պատճառած վնասը ավելի փոքր է։ Այստեղ կարող ենք վիճել, դուք կարող եք ուրիշ հետազոտության աղբյուրներ բերել, մենք ուրիշ, բայց դա մեր թեման չի, ես առաջարկում եմ, քանի որ ամփոփում եմ, քանի դեռ ԵԱՏՄ-ով տեխնիկական կանոնակարգեր սահմանված չկան, այդ ուղղությամբ աշխատենք, կամ մենք Հայաստանում ի վերջո փորձենք վերջնական կարծիք ձևավորել, թե որն է ավելի վնասակար։ Շնորհակալություն։